Օտար երկրյա դիվանագետներ հերթական անգամ այցելելեն օկուպացիայի ստասագրված ադրբեջանական տարածքներ, այս անգամ դիվանագիտական կորպուսի ներկայացուցիչները եղել են Աղդամում։ Արտասահմանյան դիվանագիտական կորպուսի ներկայացուցիչների մանրամասն տեղեկացրել են 30 տարվա հայկական օկուպացիայի ընթացքում ադրբեջանի պատմական, քրոնական և մշակութային հուշարձանների դեմ իրականացված ռազմական հանցագործությունների մասին։ Աշխարհահռչակ լուսանկարիչ Ռեզա Դեգատին խոսել է հայկական վանդալիզմի մասին և ներկայացրել անցյալ դարի 90-ական թվականներին առաջին Ղարաբաղ Բաղյան պատերազմի ժամանակ իր կողմից արված լուսանկարները։ Արտասահմանյան դիվանագետները ծանոթացել են նաև Աղդամի մշակութային ժառանգության ավերված Իմարիթ Համալիրին, Ջումա Մզգիթին, Շահբուլաղ ամրոցին և հինգ քաղաքի այլ տեսարժան վայրերին։ Այս այցի ընթացքում ես համոզվեցի, որ Աղդամը եղել է երկրի ամենագեղեցիկ քաղաքներից մեկը։ Ուրախ եմ, որ Ադրբեջանը ազատագրեց իր հողերը, պատմական արդարությունը հաղթանակեց։ Իր իսկական տերերի ձեռքում Ղարաբաղը կբարգավաճի, ես համոզված եմ դրանում։ Հյուրերը ծանոթացել են նաև Աղդամի վերականգնման և վերակառուցման աշխատանքներին, տրանսպորտային, բնակելի, էներգետիկ ենթակառուցվածքների ստեղծմանը, Խելացի գյուղ և Խելացի քաղաք նորարական նախագծերին, ինչպես նաև օկուպացիայի ստասագրված քաղաքում կառուցված նոր մշակութային և սոցիալական օբյեկտներին։ Հյուրերից շատեր, ովքեր արդեն եղել են ազատագրված տարածքներում, հիացմունքով են խոսում Աղդամի փոփոխվող տեսքի մասին։ Сегодня я увидел дорогу прежде всего, это уже всегда радует. Այսօր ես տեսա նոր ճանապարհը, դա շատ է ուրախացնում մեզ։ Երբ ճանապարհը ենթակառուցվածքները կառուցվում են, դա նշանակում է, որ ականաձերծման աշխատանքները աստիճանաբար առաջ են ընթանում։ Ինձ տպավորեց այն, որ Աղդամի մուտքի մոտ կան փոքր ծառեր, այսինքն դրանք 30-40 տարի անց այդ իրադարձությունները հիշեցնող խորհրդանիշ կանդիսանան, որոնք երկրորդ կյանք կտան գեղեցիկ Աղդամին։ Դա երկակի վիճակ է, երկիմաստ տեսաների տպավորություն, քանի որ կանգուն մնացած միակ շենքը մզկիթն է։ Մնացած ամեն ինչը շատ դժվար է քաղաքանվանել։ Աղդամ այց են կատարել ավելի քան 50 օտար երկրյա դիվանագետներ և ռազմական կցորդներ Ռուսաստանից, Բելարուսից, Ուկրաինայից, Լիբիայից, Պաղեստինից, Չինաստանից և Միացյալ Նահանգներից։